Հարգելի լրագրողներ, ես ներկայացնում եմ Գրիգորի Խաչատրովի շահերը։ Տեղեկացնում եմ, որ 3:20-ից 10 սահմաններում որպես մեղադրյալ ձերբակալվել է և ներկայացվել է դատարան, որպեսզի կալանքը որպես խափանմիջոց ընտրելու հարցը քննարկվի։ Տեղեկացնեմ, որ այդ 12+12 ժամվա ռեժիմով է քննվելու, այսինքն 12 ժամում պետք է միջնորդություն ներկայացվեր, հետո 24 ժամվա ընթացքում պետք է դատանկումից որոշում ստացվի։ Խաչատրովը մեղադրվում է ընդհանրյալ խողերի լվացման մեջ։ Այս գործը որքանով է առաջին Սերանոհանյանի գործը։ Նստեյության նույն գործն է, ուղղակի այդտեղ գործերը միացրել են իրար, մի քանի գործ է հարուցված, միացված իրար։ Մեղադրանք այո, փողերի լվացմանն է առնչվում, բայց կոնկրետ այն ազգային ժողովում հնչած միջնորդությամբ նշված դեպքի հանգամանքների հետ որևէ առնչություն չունի, այսինքն այնտեղ պաշտոնական դիրքը օգտագործելով չարաշահելով պատճառած վնասի մասին է խոսքը, այսինքն ինչ որ գույքեր օտարելու, այստեղ ըստ էության ոնց որ այդ գույքերից մեկը ձեռք բերելը որակվելա որպես փողերի լվացում։ Ունի Հարցին ժամկետ ունի, ու այսինքն ինքը մոտավորապես 14 տարի եւ մի քանի օր առաջ այսպես ըստ մեղադրանքի էլի, այսպես տեղի ունեցած իրադարձություն է, որը համապատասխան պայմանների արկայությամբ տարբեր վաղեմության ժամկետներ են։ Մտավյալ պարագայում 15 տարի է վաղեմության։ Կոնկրետ զորամասի գնման գործընթացին է, չէ՞, վերաբերում ես գործը եւ զորամասի չէ, տարածք, հողատարածքի էլի։ Ըստ դատախազության տարածած հաղորդագրության Արարատի մարզի Արշակյանը, ով գնել է այդ հողատարածքը, Գրիգորի Խաչատուրովին փոխկապակցված անձ է։ Ինչ առնչություն։ Փոխկապակցված Էդգար Արշակյանը գույքը ձեռք բերողն է, Գրիգորի Խաչատուրովի հետ առնչություն որոշ ունի այնքանով, որ ընկերական հարաբերությունների մեջ են գտնվում, բայց Գրիգորի Խաչատուրովը որևէ առնչություն չունի այդ գույքը ձեռք բերելու։ Ըստ դատախազության ունի, ասում են իրական սեփականատերը թաքցվել է, ինչու է այդպես։ Ըստ էության, տեսեք, այդ իրական սեփականատերը թաքցվել չթաքցվելու հանգամանքը այդպես որ շահարկվում է, չէ՞, որևէ նշանակություն չունի այս առարկի որակման համար։ Որտեղի զորամասը մեկ է ձեզ կանչում են իստին։ Արարատի մարզի ինչ որ Արմաշ համայնքի, հա, տարածքում գտնվող ինչ որ տարածք։ Եվ դատախազության տարածած հաղորդակցության համաձայն 2009 եւ 2016 թվականներին Գրիգորի Խաչատուրովը այդ գույքը երկու անգամ գրավադրել է բանկում եւ գումար ստացել։ Եթե ինքը առնչություն չունի այդ գույքի հետ։ Տեսեք, այդ կոնկրետ այդ ձեր կողմից նշված 18 միլիոն դրամի մասը, որտենց շահարկվում է, որ իբր թե մուտքը այդ դրվել է գրավ եւ հա ինչ որ գրավը վերցրել, նախ ասեմ, որ այդ 18 միլիոն վարկային գիծ տրամադրվել է մեկ այլ գույքի գրավադրմամբ, այսինքն գույք ձեռք բերելով, ոնց որ եթե չեմ սխալվում, Վանաձոր քաղաքում Գրիգորի Խաչատրովին պատկանող գույքը դրված է եղել գրավ, դրանով վարկային գիծ տրամադրված է եղել 18 միլիոն դրամի, հետո այս գույքը որպես լրացուցիչ գրավի միջոց պահանջվել է բանկի կողմից, եթե չեմ սխալվում, որպես լրացուցիչ միջոց է տրամադրվել, այնպես չի, որ այս գույքը տվել են, որ այդ գրավը լինի, էլի, այսինքն։ Բայց դատախազը նշել է, որ այստեղ եթե անգամ գումարային տարբերություն չլինի, խնդիրն այն է, որ գույքը անոտարելի է, այսինքն։ Այդ հարցը, տեսեք, այս գործով պապացուցման առարկան հենց այդ հարցն է, այդ գույքը անոտարելի է, թե չէ։ Այսինքն միայն այն հանգամանքը, որ այդ ենթադրաբար, ասենք, կարող է գործարքակնվել, որը օրենքի շրջանցման փայղել, դա դեռևս բավարար չի, որպեսզի համարվի, որտեղ փողերի լվացումը տեղի ունեցել։ Այսինքն այնպիսի գործողություններ պետք է տեղի ունենան, որոնք խեղաթյուրեն ըստ էության ծակման աղբյուրը։ Այսինքն եթե օրինակ եմ ասում, ասենք խարդախությունը տեղի ունենում, մեկը կեղծ փաստաթղթերով, մեկ ուրիշի բնակարանը ենթադրաբար վաճառում, ասենք այդ սեփականատերը տեղյակ չի, որ իր բնակարանը վաճառվեց, այսինքն ու վերցնում է, ասենք տանում կադաստրում գրանցում է, այդ փողերի լվացում ոչ մի կերպ չի կարա որակվի, որտեղ ծակում, այսինքն օրինակ սենց ասեմ, եթե այդ գույքը ձեռք բերվեր, դրվել գրավ, ասենք այդ գրավը չմուծվեր, փող վերցվեր, չմուծվեր, տենց որ մնար այդ բանկին ենթադրենք այդ տունը, տեսեք դառնում էր, որ ինքը գույքը դարձավ անոտարելի գույքը, ոնց որ դարձավ վերածվեց դրամական միջոցի, այդ կլիներ որոշակի փողերի լվացում, բայց այս պայմաններում, երբ որ գույքը հիմա գրավից ազատ է, ձերբերողը սկզնական առաջնային ձերբերողն է, մինչև հիմա չի օտարել, չի տվել ուրիշի, ոչ մի բան չի, այլ տեղ փողերի լվացումը մասին խոսք խնդալու է ուղղակի։ Բարի ենք, ճիշտ հասկացանք, ըստ էության դուք ուզում եք ասել, որ այս գործը շինծու է։
տեսեք, այդ իրավաբանակ քրեական իրավունքում շինց ու բար չկա։ Ես պետք է օգտագործեմ այնպիսի բառեր, որոնք քրեական իրավունքում կան կամ քրեական դատավարությունով նախատեսված են։ Շինցում քաղաքացիական իրավունքին բնորոշ արտահայտություն է։ Ես քրեական գործի շինցու լինել չինները չեմ կարող ասել, կարող եմ ասել հիմնավոր կամ ոչ հիմնավոր։ Ես ընդամենը ասեմ, որ ժամը 20:00-ից անազատության մեջ է եղել, ինքը կոնկրետ դեղամիջոցներ կա, որ պետք է օգտագործի, ասենք սրտանոթային հիվանդությունների հետ կապված, դրանք հնարավոր չեղավ փոխանցել ուղեկցող գումարտակի տղաներին, սնունդ հնարավոր չեղավ փոխանցել, այսինքն ոչ սնունդ է ստացել ըստ էության, ոչ իր անհրաժեշտ տեղերը։ Ես մարդու իրավունքների պաշտպանին եմ զանգել, նու գրասենյակ եմ զանգել, ըստ էության տենց ինչ որ էական արձագանք չեղավ, այսինքն ոչ մարդ եկա, ոչ բան, ոչ այդ հարցը լուծվեց։ Դե հիմա ամեն դեպքում չի փոխանցվել մինչև հիմա։ Եվ ձերբակալման դեմ բողոքել եք, ներկայացրել եք։ Բողոք, քանի որ այս նոր կարգավորումներով ըստ էության դատանը պարտավոր է նաև այդ հարցը բարձրացնի, մենք բողոք չենք ներկայացրել, այստեղ բանավոր կներկայացվի բողոքը, այսքանը, շնորհակալություն։